Ձեր ծառայտեմ ասում, ձեզ որ իսرائیլի մեջ անգամ աշչափ հավատք չգտա։ Այսօր մենք Ղուկասի ավետանից ընդերցում ենք մի հռոմեացու մասին, հարօպետի մասին, ով իր իշխանության տակ մոտավորապես 80-ից 100 զինվորներ ուներ, Պաշտոնյա էր եւ Հերյաների կողմից սիրելի էր։ Սա բացառություն է, որովհետեւ հերյաները սովորաբար հռոմեացիների հանդեպ շատ վատ վերաբերմունք էին ունենում, բայց այսօր մենք տեսնում ենք Ուկասի ավետանից, որ հрьяները իրենք մոտենում են Քրիստոսին եւ խնդրում են նրան, ասում են, թե ահա մի արժանի հրոմեացի կա, հալուրապետ կա, նա ինձ համար շատ բաներ արել, մեր ժողովարանն է կառուցել, մեր ժողովրդիի հանդեպ շատ լավ վերաբերմունք ունի, եւ ահա նա քեզ խնդրում է, որպիսի փրկես նրա цаռային հալուրապետի ծառան մահամերձելնում եւ այդ հալուրապետ անկան այնքան սեր ունենում դեպի իր ծառան, որ խնդրում է Հիսուսին, որբիսի Հիսուսը փրկի իր ծառային։ Եվ Հիսուս որոշում է գնալ եւ փրկել ճանապարհին հալուրապետը գրկին անգամ Մարթ է օգարքում Քրիստոսի մոտ ասելով թե ես արժանի չեմ որ պիսի դու ինձ տունում մտնես։ այդ իսկ պատճառով էլ ես չեկա քեզ ընդառաջ, այլ խնդրեցի որ պիսի քեզ գան եւ խնդրեն բժշկել իմ ծառային։ Ես էլ իմ իշխանության տակ մարտիկ ունեմ։ Գիտեմ որ եթե ասեմ մի բան՝ պիտի անեն, եւ տեսնում եմ որ դու ել իշխանություն ունես, եւ եթե ասես իմ ծառան կբժշկվի։ Սա բացարիք դեպքի ավետանում, երբ մեկը դրսը որ մի այնպիսի հավաթք որը չի պահանջում Աստծո անմիջական ներկայությունը այն վայրում, որտեղ որ, որ պիտի հրաշքը տեղի ունենա։ Մենք տեսնում ենք, որ ամեն անգամ Քրիստոսին խնդրում են գալ տուն եւ բժշկություն ճնորել մահամեր ցախքան կամ մեկ ուրիշին, այսինքն միշտ մարդիկ պ, փորձում են Աստծո ֆիզիկական ներկայությունը Քրիստոսի ֆիզիկական ներկայությունը ապահովել բժշկություն ստանալու համար։ Եվ այս մարդը որը որ հրյա չէր, որը որ Քրիստոսի մասին ընդհանրապես երևի պատկերացումներ էլ չուներ Հինգդակարանյան, մեսիական պատկերացումներ չուներ, այլ ընդհանමණ է լսել էր եւ իմացել էր որ այսպիսի մարդ կա, որ այսպիսի իշխանություն ունի, դիմում է նրան եւ ասում է, կարիք չկա որ դու գաս։ Ես գիտեմ որ դու կարող ես ընդհանමණը ասել եւ այն ինչ որ դու ասես կլինի, որովհետեւ դու ունես այդ իշխանությունը։ Եվ սա բաց առի գովասանք է, որը Քրիստոս հնչեցնում է Հռոմեացու հասցեին։ Ասելով թե ամբողջ Իսրայելի մեջ անգամ այսպիսի հավատք չգտա։ Իսրայելացիներ այն ժողովուրդն էին, ովքեր որ ընդրված էին Աստծո կողմից։ Իսրայելացիները Աստծո ժողովուրդն էին, ովքեր որ ակնկալում էին Աստծո Մեսիայի գալստյանը, ովքեր որ գիտեին, որ պիտի Աստծո կողմից գա մեկ, ով որ պիտի փրկի իրենց։ Այդուհանդերձ նրանք երբ որ Մեսիան գալիս է, նրան մերժում են։ Բայց նա, ով որ երբևիցս ակնկալություն չուներ, Քրիստոսի գալացյանը ստանում է Քրիստոսի կողմից եւ շնոր եւ իր ցանկացածը եւ գովասանք։ Սա յուրահատուկ մի դրվակ է։ Բայց այստեղ ուզում եմ մի նրբության վրա անդրադառնանք։ Մի նրբության վրա կանգ առնենք։ Հрьяները, որ գալիս են Քրիստոսին ներկայացնելու այդ հարուապետին, ասում են, թե նա արժանի մեքն է։ Խնդրում են քեզ օգնի նրան։ Հարուապետը կանխում է Քրիստոսին ասելով՝ ես արժանի չեմ, որ դու ինձ մտնես։ Հاورապետը իրեն չի terer գնահատում, բայց Չել գերագնահատում։ Հاورապետը շատ հստակ հասկանում է, որ այո, ինք հիշանական մարթը եւ շատերը իր առաջ գալիս են եւ կատարում են այն, ինչ որ ինք հասում է, բայց նա ով որ իր առաջ կանգնած է իրենից բացրը։ Նա շատ հստակ հասկանում է ում մասին է խոսում, ում հետ է խոսում եւ ավելին նա Դրսևորում որ է բարիացակամություն մարքանցանդը ոմ հանդép որ որևէ պարտավորվածություն չուներ։ Հալուրապետի ոչ մի այն հավatքներ գովելի, այլև նրա բարիացակամությունը եւ խոնարությունը։ Հազվատ է պելնում, որ իշխանություն ունեցող մարտիկ խոնարվում են ուրիշների առջև, եւ ահա հալուրապետը խոնարվում է Քեստոսի առջև։ Այս պատմությունը կոչի ամենից համար այսօր մենք Աստծո Անդրեալ ազգն ենք։ Մենք քրիստոնյաներն ենք, Աստծո անունը կրողներն ենք։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստծո Անդրեալների մեջ կան լինեն մարդիկ, ովքեր կանան մերժեն Աստծուն։ Բայց Աստված երբեք եւ երբեք չի մերժի նրան, ով որ ընդունում է Աստծուն իբրև Աստված։ Հետևաբար հարօպետի հավatքը խոնարությունը և բարիացակամությունը այն երեք հատկություններն են որոնք որ մեզ այսօր Քրիստոս Հոգասիอา្បտանի միջոցով ցելադրում է ունենալ